Բարեկամներ, Նոր Հայկի Մտավորականության 12-ի խորհուրդը մեծագույն պատասխանատվությամբ ու լավատեսությամբ համարձակվում է ավետել Բարի Լույս հեռուստատեսության նորամուտը։ Աննախադեպ իրողությունը պարտադրում է, անտեսելով որևէ պայմանի չգոյություն, ամեն գնով կարևորել Նոր Հայաստանի, Նոր արժեհամակարգի հեռուստատեսության կայացումը, Նոր մարդու արթնության հզոր պատվերը, հավատով, որ նյութատեխնիկական հարցերը հածանցյալ են ոգուն ու գաղափարին և ընթացոս լուծումներ կստանան։ Դա է պարտադրում 12-ի խորհրդի աշխարհի ժողովրդներին ուղղած ուղերձի անսպասելի մուրհն արձագանքը, դա է նաև հոգևոր հայրենիքի կայացման անկասելի հրամայականը։Փոքր մեհերը չի փակված պարավականով, այդ մենք ենք փակված չնչի պահանջների ապառաժով։ Մեհերը սպասում է մեր արժանապատիվ արթնացմանը։ Դավթի կոչ այսօր, ուղղենք ինքներս մեզ, ով քնած է արթուն կացրեք, ով արթուն է ելեք, կեցեք, ով ելել է ձիթ համբեցեք, արթնության և մեծագործության ճակատագրական պահներ։ Մենք քեզ ենք պտրում, քո իրական հավատամքը կրող հայ մարդ, ակնկալելով քո շահագրգիռ համագործակցությունը։ Բարի արթնացում, բարի լույս։